Մեր իշխանությունը Հայաստանի Հանրապետության մտահոգ է, մտածում է եւ փորձում է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանի հայամայքը լինի ամուր, կուռ, որը կնպաստի նաեւ մեր երկու ժողովրդերի միջև եղած բարեկամությանը։ Եվ ես համոզված եմ, որ Արցախ, Հայաստան, Սփյուռք եռամիուսությունը շատ կարեւոր է եւ այսօր քան երբեւե շատ կարեւոր է, որպեսզի մենք նպաստենք այդ հարաբերությունների ամրապնդմանը։